Նամանավանդ, որ պարոն Հովհաննիսյան, մենք խոսում ենք այն մասին, որ այն գումարը, որ Երևանի քաղաքապետարանը հատկացնում է երեխաներին մանկապարտեզ հաճախելու համար, մենք ոչ միայն այս գումարը տալու ենք այն երեխաներին, որ հաճախում են մեր մանկապարտեզները, այլ կոպիտ ասած գումարը կցված է լինելու երեխային։ Ճիշտ եմ, չէ՞, ֆիքսել եմ պայմանավորվածությունը, որ մենք ունենք։ Մի հատ եկեք հələ հասկանանք այդ մեխանիզմը ոնց են գործարկում։ Այսինքն մենք ինչ որ մի պահից սկսելու ենք գումար հատկացնել բոլորի համար, նույնիսկ հերթում գտնվող երեխաների համար, եթե օրինակ նրանց ծնողները նախընտրեն տանել մասնավոր մանկապարտեզ, մենք համաֆինանսավորելու ենք։ Ճիշտ է, խնդրեմ։ Հարգելի պարոն քաղաքապետ, ինչպես նշեցիք, այո, ձեր առաջարկությամբ մենք այդ ուսումնասիրությունը արեցինք, որ այն գումարը, որը մենք ծախսում ենք երեխայի համար, որպեսզի նա հաճախի մեր համայնքային մանկապարտեզ, դա կախված է տարբեր ծախսերի հետ կապված, իհարկե աշխատավարձ, սնունդ, կոմունալ ծախսեր, շենքի պահպան հետ կապված, մենք ունենք միջինացված գումար մեկ երեխայի հաշվարկով, եւ քանի որ նաեւ որոշակի հերթերում ունենք, որոշակի քանակի երեխաներ ունենք, որոնց հերթը չի հասնում այն պահին, որին իրենք են ցանկանում եւ ստիպված են լինում շատ դեպքերում գնալ մասնավոր մանկապարտեզ, մենք հիմա հաշվարկ ենք իրականացրել հետեւյալի մասին, որ համայնքը համաֆինանսավորի իրենց մասնավոր մանկապարտեզ գնալը, մինչեւ իրենց հերթը կհասնի համայնքային մանկապարտեզի հերթագրված կոնկրետ, ուրեմն, կոնկրետ մանկապարտեզ։ Այս ծրագիրը ուրեմն նաև քննարկել ենք մեր նախարարության գործընկերների հետ, իրենց տեղյակ ենք պահել մեր այս ուրեմն նպատակի մասին, իրենք էլ են նույնպես ողջունել, եւ հետագայում արդեն իրենք էլ են մտածում, եթե Երևանում մենք հաջողությամբ սա կիրականացնենք, գուցե եւ մարզերում այս ծրագիրը շարունակվի։ Սրանով մենք թույլ կտանք մեր ծնողների, այսինքն սրանով մենք որոշակի առումով կթեթևացնենք ծնողների բեռը, եւ եթե երեխան օրինակ չի հաճախի համայնքային մանկապարտեզ, մենք այդ հավելյալ գումարը կտրամադրենք հենց կոնկրետ մասնավոր մանկապարտեզներին այդ ծառայության դիմաց։ Շատ լավ, եկեք այնուամենայնիվ շարունակենք աշխատել բանաձևի վրա, որպեսզի հասկանանք, այնպես չստացվի, որ Երևան համայնքը իր միջոցները հատկացնում է տենց ապահովված ընտանիքներին, որոնք որ այս ծառայության կարիքը որպես այդպիսին չունեին։ Եկեք ֆիքսենք, որ մենք այնուամենայնիվ փորձում ենք աջակցել այն մարդկանց, ովքեր որ այս ֆինանսական միջոցների կարիքը ունեն։ Սա մեկ։ Մենք նաև քննարկել ենք, պարոն Հովհաննիսյան, մեր նախակրթարանների, մանկապարտեզների աշխատակիցների աշխատավարձերի բարձրացման հարցը։ Մենք մի անգամ սա իրականացրել ենք 2023 թվականին, բայց ցավոք սրտի կարելի ասել սկզբնական աշխատավարձերը այնքան ցածր են, որ մենք այս տարի կարծում եմ կրկին պետք է անդրադարձ ունենանք մանկապարտեզներում մեր աշխատակիցների աշխատավարձերին։ Եվ սա կարծում եմ այն հարցն է, որ էական էլի ֆինանսական բեռ է ավելացնում մեր բյուջեի վրա, բայց կարծում եմ էս այն հարցն է, որ պետք է անպայմանորեն լուծենք։ Շատ լավ, պարոն քաղաքապետ, հաշվի առնելով մեր բյուջեի ընթացիկ տարվա կարողությունները, ես հաշվարկ կներկայացնեմ ձեզ եւ քննարկենք, ասեք, որ ամսաթվից դա իրականացնենք։ Շատ լավ։